Թրշկան քաղաքացիական նախաձեռնությունը տարին սկսել է պայքարի նոր ձևերով։ Նախաձեռնությունը ցանկանում է պատասխանատվության ենթարկել այն ընկերություններին, որոնք նախորդ տարվա ընթացքում օրենքներ են խախտել։ Առաջինը վերաբերում է Խաչախփյուր 2 հեքին։ Ըստ բնապահպան Ապրես Զոհրաբյանի, Խաչախփյուր 2 հեքի հարցում օրենքը խախտել են 3 սուբյեկտներ։ Առաջինը բնապահպանության նախարարությունը, իր համակարգում գտնվող բնապահպանության փորձակնություն ՊՕԱԿ-ը, երկրորդը այդ Խաչախփյուր 2 հեքի նախագիծը, աշխատանքային նախագիծը կազմող ՌՍՊ-ն, եւ երրորդը այդ ընկերությունը սահմանափակ պատասխանատվությամբ Mega Energy-ին, որը իրականացրել է այդ գործողությունը։ Բնապահպանի խոսքերով ռաընկերության կողմից 2012 թվականին ներկայացած աշխատանքային նախագծին բնապահպանության նախարարության փորձակնություն ՊՕԱԿ-ը դրական եզրակացություն է տվել։ Հետագայում պարզվել է, որ շինարարությունը իրականացնող Mega Energy ընկերությունը խախտել է ռաընկերության ներկայացած արդեն իսկ բազմաթիվ բաստողումներով աշխատանքային նախագիծը։ Աշխատանքների մասը կատարվելա Դիլիջանի Իջևանի ազգային պարկի տարածքում, այնտեղ կատարելա ծառահատումներ, որը ըստ աշխատանքային նախագծի նախատեսված չէր։ Բնապահպանության նախարարությունն ընդունում է, որ ռաընկերության կողմից մշակված Խաչախփյուր 2 հեքի աշխատանքային նախագծում էական շեղումներ եղել են։ Բնապահպանության նախարարը Չեղյալը համարել փորձակնական ենթակայացումը։ Բնապահպանության նախարարության ընդերքի եւ հողերի պահպանության քաղաքականության վարչության պետ Վիգեն Ավետիսյանը նշում է, որ ռաընկերությունը երկրորդ անգամ է դիմել բնապահպանության նախարարություն, որպիսի սահմանված կարգով փորձակնական եզրակացություն տրվի երկրորդ նախագծին։ Համապատասխան եզրակացությունը կտրվի, երբ որ արդեն բոլոր փաստաթղթերի հասարակական լսումները իրականանան ու դրա հիման վրա կտրվի համապատասխան ենթակայացություն։ Վիգեն Ավետիսյանն այսօր չի կարող ասել, արդյոք բնապահպանության նախարարությունը երկրորդ անգամ դրական եզրակացություն կտա ռաընկերության նախագծին, որն արդեն խախտումներ է կատարել անցյալում։ Բնապահպան Ապրես Զոհրաբյանը վստահ է, որ եթե բնապահպանության նախարարությունը ցանկություն ունենա, ապա այս կամ այն ընկերությունները որևէ անօրինական գործունեություն չեն իրականացնի։ Ծառայողի բնապահպանության նախարարության հետ կապված կարող ենք ասել, որ ըստ էության իր գործունեությունը կամ անգործունեությունը լրջագույն վտանգ է ներկայացնում Հայաստանի անվտանգության համակարգին։ Տաթևիկ Ազիզբեկյան, Կարեն Չիլինգարյան, IPF։